Ունենք հերթագրված պատգամավորներ, Հայկ Մամիջանյան, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այս ամբիոնից Սարգիս Խանդանյանը մի շարք հայտարարություններ արեց, որոնց պիտի անդրադառնամ, բայց տրամաբանորեն այս պահին մեր քաղաքացիների մոտ առաջացող հարցին իսկ էդ ով է, պատասխանեմ, որ դա ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձն է, որին դուք դժվար այդտեղից ճանաչեք, լավագույն դեպքում ճանաչեք, որ ժամանակին առն կոմեդիում ժողովրդի դերակատարություններ վարում, իսկ հիմա անդրադառնանք խոսքին։ Պարոն Խանդանյան խոսում էր իսպանական ամոթից, դե դուք շատ պիտի որ դա զգացած լինեք, հույս ունեմ զգացել եք։ Երբ որ Պրահայում Նիկոլ Փաշինյանը Արցախը Ադրբեջանի կազմում էր ճանաչում, երբ որ ՄԱԿ-ում Հայաստանին անդրադարձնում էին Փաշինյանի ասածները, կամ եթե վերջերս Ջերմուկ, Սյունիք կամ Գեղարքունիք եք գնացել ու տեսել եք այն տարածքները, որոնք հիմա ադրբեջանական վերահսկողության տակ են, կամ եթե, ինչպես տրամաբանական պիտի որ լիներ, ցանկություն առաջանար Արցախ գնալու, այդ ժամանակ պիտի որ իսպանական ամոթ զգայիք։ Բացի դրանից, պարոն Խանդանյանը ասում է, որ ես դիմել եմ եվրոպացիներին, խնդրել եմ քվեարկել այդ օրինագծի դեմ, որևէ մեկին չեմ դիմել, բայց ես եւ իմ գործընկերները շատ անգամ ենք խնդրել, համոզել, բացատրել մեր եվրոպացի գործընկերներին հայանպաստ բանաձևերի համար քվեարկելու համար։ Նույն ԵԺԿ-ում ցեղասպանության 100-րդ տարելիցի հետ կապված, նույն ԵԺԿ-ում Արցախի ու Հայաստանի շահերը սպասարկող ու շատ ուրիշ կառույցներում, դա իմ համար պատվաբեր փաստ է։ Չգիտեմ ինչի եք դա իշտակում։ Ավելին, դուք էլի նենգափոխեցիք, ստեցիք, որ այդտեղից մենք հանել ենք տվել բացառապես Փաշինյանի անվան հիշատակումը, ոչ, մեկ տեղ չէ, մի քանի տեղից ենք հանել տվել, բայց դա չի այդքան կարևոր։ Ամենակարևորը, որ մենք ավելացրել ենք արցախցիների վերադարձի իրավունքի հիշատակումը, հանրապետականը եւ Ռաֆի Հովհաննիսյանը համատեղ ջանքերով, եւ դա հպարտության առիթ է։ Չասեցիք ամբողջությամբ, որ այդ հայտարարության մեջ Արմեն Աշոտյանը վերահաստատվում էր որպես քաղբանտարկյալ, այդ հատվածը ոնց որ մոռացաք։ Այո, իմ գործընկերները այդ ժամանակ Եդինայա Ռոսիայի կազմակերպած ֆաշիզմի դեմ պայքարի միջոցառմանն էին Մոսկվայում, եւ կարծում եմ, որ Հայաստանի երևի քաղաքացիների ճնշող մեծամասնությունը լսել է այնտեղ Շարմազանովի ելույթը ու տեսել է, թե մենք ինչպես ենք ադրբեջանցիներին պատասխանում։ Իսկ դուք նույնիսկ երբ որ անձնապես ձեզ ա վիրավորում ձեր ադրբեջանցի գործընկերը չեք անդրադարձնում, էլ որ մնաց Հայաստանի մասին հարտահայտություններին պատասխանեք։ Այնպես որ ձեր ելույթների արդյունքում միայն ամոթ է լինում մեր քաղաքացիների մոտ, իսպանական, ադրբեջանական, թուրքական, չգիտեմ, բայց բացառապես ամոթ, իսկ Շարմազանովի ելույթը հույս եւ արժանապատվության զգացում կարժանացնի յուրաքանչյուր հայի մոտ։ Եվ այդ ամբողջի մասին խոսելուց այդ ոնց է որ չասեցիք, որ այդտեղ խաբեությամբ էիք հայտնվել, խաբել էիք մեր գործընկերներին, որ ձեզ դահլիճից հեռացրել են, բայց այդ ամեն ինչի մասին էլ խոսեիք, խոսքը գնում է բանաձևի նիստի դահլիճից։ Ես նաև որոշել էի անդրադառնալ պարոն Սիմոնյանի այսօրվա գրառմանը, բայց դրան երևի կգտնեմ այլ առիթ։ Շնորհակալություն։ Գրեք, պարոն Մամիջանյան։ Տիգրան Աբրահամյան, համեցեք։ Հարգելի